Ֆարմինգը կիբերհանցագործության այն տեսակն է, երբ զեղծարարները ստեղծում են կեղծ կայքեր, հույս ունենալով, որ մարդիկ սխալմամբ կայցելեն դրանք։ Դա կարող է տեղի ունենալ, օրինակ, իսկական կայքի հասցեն տպելիս սխալ թույլ տալու դեպքում։ Երբեմն զեղծարարներին հաջողվում է վերահաղորդել իսկական կայքի այցելուներին իրենց ստեղծած կայք, ինչից հետո նրանք փորձում են գրանցել մուտքագրվող անձնական տվյալները և արդյունքում հայտնվում են զեղծարարների ծուղակում։ Հիշեք, օգտվեք անվտանգ կայքերից, որոնք սկսվում են HTTPS-ով, վերջին S-ը security անվտանգությունն է։ Ցանկալի է առցանց առևտուրն անել ճանաչված կայքերից։ Մի հետևեք սոցիալական կայքերի կամ գովազդների հղումներին, եթե ցանկանում եք ապրանք գնել։ Նախ այցելեք առցանց առևտրի կայք, հետո փնտրեք ապրանք։ Հաճախ թարմացրեք կայքը։ Հաճախ մաքրեք համակարգիչն ու հեռախոսը վիրուսներից։ Ստացեք թարմացումները։ Նաև առցանց առևտրի կայքի համար մտածեք բարդ գաղտնաբառեր ու հաճախ փոփոխեք դրանք։